Բարիօր, դուք դիտում եք Մամբեն հայերեն, տաղավարում ձեզ համար աշխատում է Անջելա Սարոյանը։ Այս տարվանից խորհրդարանում մեկնարկում է ժողովրդի ուժի նախաձեռնած օրինագծերի քննարկումը, որոնք շարունակում են քաղաքական տարածայնությունների թեմա լինել։ Պատգամավորներն արտաքին հարաբերությունների և պաշտպանության ու անվտանգության հանձնաժողովների համատեխնիստում կքննարկեն օտար երկրի ազդեցության թափանցիկության մասին նախագիծը։ Առաջին վարկածի համաձայն Վրաստանում ստեղծվում է օտար երկրի ազդեցության գործակալների ռեգիստր, որում կներառվեն հասարակական կազմակերպություններ և երրորդ հատվածի ներկայացուցիչներ, որոնց բյուջեն ավելի քան 20%-ով ֆինանսավորվում է արտերկրից։ Փաստաթուղթը չի վերաբերում ֆիզիկական անձանց, իսկ օրենքին չհամապատասխանելը պատժվում է միայն վարչական կարգով։ Երկրորդ ամերիկյան վարկածը վերաբերում է բոլորին, այդ թվում ֆիզիկական անձանց և նախատեսում է քրեական պատասխանատվություն մինչև 5 տարի ժամկետով ազատազրկում։ Խորհրդարանական ընդդիմության համար երկու վարկածն անընդունելի են, ինչ վերաբերում է իշխող թիմին, ապա վրացական երազանքը սկզբունքորեն կաջակցի առաջին ընթերցմամբ ներկայացված օրինագծերին, ինչից հետո փաստաթղթերը կուղարկի Վենետիկի հանձնաժողով եզրակացությունը պատրաստելու համար։ Նրանց եզրակացության հիման վրա խորհրդարանը մինչև հունիսի վերջ պետք է երկու օրինագծերից մեկը հաստատի։ Խորհրդանում հանրային պաշտպան ընտրելու վերաբերյալ խորհրդակցությունները թևակոխում են ակտիվ փուլը։ Բյուրոյի նիստում այսօր պաշտոնապես կգրանցվի Լևան Իոսելյանի թեկնածությունը։ Շինարարի ռազմավարությունը չի աջակցի նրա թեկնածությանը, գիրչին հարցեր ունի, որոնք քննարկման փուլում են, ազգային շարժումն էլ առայժմ դիրքորոշում դեռ չի ձևավորել։ Իշխող կուսակցությունն իր կարծիքը կհայտնի հաջորդ շաբաթ, որոշումը կընդունվի մեծամասնության նիստում։ Հանրային պաշտպանը ընտրության համար անհրաժեշտ կլինի 90 պատգամավորի ձայն։ Գործընթացն արդեն մեկ անգամ անցկացվել է օրենսդիր մարմնում, սակայն մրցույթով ընտրված 19 թեկնածուներից ոչ մեկը բավարար թվով ձայներ չի ստացել։ Օմբուդսմենի ընտրությունը եվրոպական և հանձնաժողովի 12 հանձնարարականների կարևոր կտերից մեկն է։ Սալոմե Զուրաբիշուին կանանց խաղաղության և անվտանգության հարցերով ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղարի հատուկ ներկայացուցիչի հետ քննարկել են կանանց զորացման հարցերը խաղաղության ու անվտանգության համատեքստում։ Ինչպես նշել է հանդիպման ժամանակ, Դաշինքը կշարունակի աջակցել Վրաստանին այս ուղությամբ։ Ընդգծվել է նաև քաղաքականության մեջ կին առաջնորդների ակտիվ ներգրավվածության կարևորությունը։ Խոսվել է Վրաստանի բռնագրաված տարածքների և շոգման գծում տիրող իրավիճակի մասին։ Վերջիններս քննարկել են նաև տարածաշրջանում տիրող ծանր իրավիճակը։ Անդադարձ է կատարվել նաև Վիլնյուսում ՆԱՏՕ-ի նախատեսվող կատնաժողովին։ Նախագահը հյուրին հրավիրել է Թբիլիսիում կանանի կանանց երկրորդ միջազգային համաժողովին, որը կանցկացվի հուլիս ամսին։ Այսօր Էրգնեցի գյուղում տեղի կունենա միջադեպերի կանխարգելման և արձագանքման մեխանիզմի աշխատանքային խմբի հերթական նիստը։ Վրաստանի, Ռուսաստանի, դեֆակտո, հարավային Օսիայի, Եվրամիության և ԵԱՀԿ ներկայացուցիչները Էրգնեցիում կհանդիպեն 111-րդ անգամ և կքննարկեն տարածաշրջանում տիրող իրավիճակը։ Այս պահին Վրաստանի 5 քաղաքացիներ գտնվում են դեֆակտո ռեժիմի ապօրինի կալանքի ներքո։ Կենտրոնական իշխանությունը նիստում եւս մեկ անգամ կպահանջի նրանց ազատ արձակել և բողոքարկելու է ռազմաճակիչ գծով ապօրինի սահմանազատման գործընթացի դեմ։ Հանդիպման անվտանգության հարցերից բացի կողմերը կքննարկեն նաև հումանիտար հարցեր։ Ուկրաինայում եւս մեկ վրացի մարտիկ է զոհվել տեղեկատվությունը հաստատել է Ուկրաինայում Վրաստանի դեսպանը։ Ուկրաինայի քաղաքացի Գյորգի Նարմանյան մահացել է Բախմուտի մոտակայքում կռվելիս։ Երկում ծանր իրավիճակ է։ Ուկրաինայի շրջանի մեծ մասում օդային տագնապի ազդանշանն է լսվում։ Զապորոժիայում հրթիրակոծության հետևանքով երկու մարդ է զոհվել, իսկ Խնքարկանի բնակելի շենքի պլատակների տակ շարունակում են մնալ մարդիկ։ Ռմբակոծվել է նաև Սումի թաղամասը։ Տեղի բնակիչների խոսքով պայթյուններ են եղել նաև Պոլտավայում, ինչպես նաև գլխավոր շտաբի փոխանցման անցած 24 ժամվա ընթացքում ռուսական ուժերը 4 հրթիրային հարված են հասցրել Խարկովի մարզում, որտեղ վիրավորվել են խաղաղ բնակիչներ։ Զինված ուժերի տվյաներով հրթիրային կայաններից իրականացվել է 16 ավիահարված և ավելի քան 20 հարձակում։ Հունաստանում մարդատար և բեռնատար գնացների բախման հետևանքով զոհերի թիվը հասնում է 43-ի, իսկ մի քանի տասնյակ մարդ էլ վնասվածքներ է ստացել, կան նաև անհետ կորածներ։ Տուժածներից ոմանց վիճակը գնահատվում է ծանր։ Հաղորդվում է, որ ուղևորատար գնացքում շուրջ 350 մարդ է եղել։ Գնացքն աթեմքից ուղևորվում էր Սալոնիկ։ Բեռնատար գնացքը շարժվել է հակառակ ուղությամբ։ Տեղի ունեցածի հանգամանքները պարզվում են։ Լրատվամիջոցների տվյալներով Հունաստանի տրանսպորտի նախարարը հրաժարական է ներկայացրել։ Վարչապետ Կիրիակոս Միցոտիրսկին էլ երկրորդ երրորդ սուք է հայտարարել։ Ֆինլանդիայի խորհրդարանը հավանությունը տվել ՆԱՏՕ-ի անդամակցելու մասին օրինագծին, կողմերը քվեարկել 184 պատգամավոր դեմ 7։ Այս մասին հայտնում են ֆիննական լրատվամիջոցները։ Օրինագծի վերջնական վավերացման համար այն պետք է հաստատի նախագահ Սաուլի Նինստոն։
Հիշեցնենք, որ նախորդ տարվա մայիս ամսին Շվեդիան և Ֆինլանդիան պաշտոնապես հայտարարել էին ՆԱՏՕ-ի ընդհանրակցելու հայտ ներկայացնելու մասին։ Նախկին չեզոքության քաղաքականությունից հրաժարվելու որոշումը դրդել է Ռուսաստանի ներխուժումն Ուկրաինա։ Եվ այս հարգման վերջում տնտեսության և կայուն զարգացման փոխնախարար Մարիամ Քվրիվիշվիլին և Վրաստանում Ճապոնիայի դեսպանը մասնակցել են Ճապոնիայի կառավարության դրամաշնորով գնված էներգաարդյունավետ մեքենաների հանձնման պաշտոնական առողջությանը, որն անցկացվել է Թբիլիսի միջազգային օդանավակայանում։ 2016 թվականին դրամաշնորային ծրագրի միջոցով օդանավակայանի շրջակայքում արևային մարտկոցներ են տեղադրվել, որը վերաբերում է արևային էլեկտրաէներգիայի արտադրության համակարգի միջոցով մաքուր էներգիայի ներդրմանը։ Իսկ դրամաշնորի երկրորդ մասով գնված վել են էներգաարդյունավետ մեքենաներ։ Այժմ եմ նախատեսել են այսքանը, սպասեք մեզ ժամը 15:00-ին, շնորհակալություն ու ուշադրության համար։